Հարավային ուղությամբ ժամը 10:30-ի սահմաններում փոցվել է Հակառակորդի գրոհող 3 տանկ, հայտնել է Շուշան Ստեփանյանը։ Արցախի պաշտպանության բանակը ներկայացրել է ադրբեջանական զինուժի անօթաչու թռչող սարքեր, որոնք խոցվել են մարտերի ընթացքում։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյան այսօր լրագրողներին ասել է, թե ձերբակալված է սիրիացի 3 վարձկան։ Նրա խոսնակ Լուսինե Մարտիրոսյանը ավելի ուշ պարզաբանել է, որ շփոթմունք կա։ Իրականում ձերբակալված վարձկանների թիվը 2-ն է։ Հայաստանի ոստիկանները Արցախից բերված ռազմամթերք են հայտնաբերել։ Սիսիանի ոստիկանները իրենց կանգնեցրած ՈՒԱԶ մեքենայի սրահում հայտնաբերել են Կալաշնիկովի գնդացիր ու 2 պահունակ լիցքավորված ընդհանուր 75 փամփուշտով, ինչպես եւ տարբեր տրամաչափի 317 փամփուշտ։ Բայկի ոստիկաններն էլ Արցախից վերադարձած անձանց խուզարկությամբ եւ մեքենաների զննությամբ հայտնաբերել են Կալաշնիկովի ինքնաձիգ, հրացան, սաղավարտ, զրահաբաճկոններ, ծվին դանակներ, գնդացրի եւ ինքնաձիգի ընդհանուր 15 փամփշտատուփ, գնդացրի եւ ինքնաձիգի ընդհանուր 700-ից ավելի փամփուշտ եւ այլն։ Հայաստանի մոտ 500 համայնքներում 2021-ին նախատեսվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ 62 համայնքում կլինի համայնքի ղեկավարի ընտրություն, իսկ 283 համայնքում ավականու անդամի։ Ազգային ժողովում հայտարարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկոչյանը։